Երևանում դեկտեմբերին կայանալու է մանկական Եվրատեսիլը եւ այդ կապակցությամբ զարդարվում է քաղաքը։ Անհայտ խորած զինվորների ծնողները փակեցին իրենց պաստառներով Եվրատեսիլի պաստառները։ Արդյոք այս իրավիճակում այս ճոխկերպով պատրաստությունը ճիշտ է համարում։ Բնականաբար ժողովրդի վիճակը այնպիսինն է, որ իրոք չի համապատասխանում, բայց կյանքը շարունակվում է։ Եթե անկեղծ լինեմ, կյանքը առաջ է ընթանում, ամեն ինչ հնարավոր է։ Չպետք է դոփենք մեր տեղում, այսքանը կարող եմ ասել, ամեն ինչ երիտասարդների համար ենք անում։ Շատ ցավալի է մեր զոհերի հիշատակը, մենք ոսկի սերունդ ենք կորցրել, բայց հաշվի առնենք, որ սա պետությունն է, իր գործնեությունն ունի, իր Եվրատեսիլը պիտի կատարի։ Այդ փակելը սխալ է, որտեղ այդ փակելով ինչ մեխք ունեն այդ բաները, կազմակերպիչները։ Երևի պետք է մայնց, որովհետև մի քիչ հերու են հարկավոր նայել, տենց եմ նայում։ Այսօրվա օրը վիճակը այդ երկրի պրեստիժն է, իմիջը է, տենց եմ կարծում, չգիտեմ։ Ես տեղյակ չեմ, ինչ է եղել, բայց Եվրատեսիլի ոչ տրամադրություն կա, ոչ հավես կա, բայց դե ինչ ասեմ, եթե շահել են երեխաները, երևի պետք է արվի։ Կյանքը առաջ է գնում։ Այդպես չի, որ ասեմ պետք էր, բայց հիմա մեկ ուրիշ երեխա շահել է, այստեղ է լինելու, հիմա ինչ անենք, ասենք չէ, տարեք ուրիշ տեղ անցկացրեք։ Շատ ճոխ պատրաստություն չէ, բայց էլի որ տոնածառը նախապատրաստում են դնելու, երեխաները ուղղակի չեն խորանում, ինչ իրավիճակում են, նրանց ուրախացնել պետք է։ Ինչպեսի ցավալի բան եք դուք հարցնում, էլի շատ շատ ցավալի է եւ ցավակցում եմ այդ ծնողներին ես իհարկե, բայց այդպիսի բաներ ես իմ կարծիքով կյանք առաջ է գնում։ Գիտեք ինչ, դժվար հարց եք տալիս, որովհետեւ կյանքը շարունակվում է, հասկանալի է։ Մենք այսօր շատ ծանր իրավիճակում ենք, բայց մենք ինքներս ապացուցեցինք, որ ոչ կարողանում ենք սկսել, ոչ էլ կարողանում ենք ուրախանալ։